Տերյան 105 կոտորակ 1 հասցեում իր աշխատանքն է սկսել Կոմերսբանկի երիտասարդական մասնաճյուղը։ Այստեղ բանկային ծառայություններից կարող են օգտվել ֆիզիկական ու իրավաբանական անձինք։ Տեղակայման վայրը պատահական չեն ընտրել հաճախորդների մեծ մասը ուսանողներ ու դասախոսներ են լինելու, որոնց համար վաղուց մշակել ու արդեն գործարկվել են մի շարք պրոդուկտներ։ Արդեն իսկ ունենք մեկ վարկային պրոդուկտ, որը անվանել ենք պայմանականորեն «Կերտիչ քո վարկային պատմությունը», այսինքն առաջին գործարկը սկսելով ինքը ունենում է աջակցություն, բավականին մատչելի պայմաններ և այլն։ Ինչպես նշեցի, մենք հիպոտեկային վարկերը այդ նույն շրջանակին հաճախորդների, ուսանողների, երիտասարդներ, մենք տրամադրում ենք ցածր տոկոսադրույքներով, ուսանողական վարկերը շատ-շատ մատչելի, քարտային պրոդուկտները շատ մատչելի, ու այս ամբողջը կարծում եմ նաև աջակցություն է, որպեսզի մեր երիտասարդությունը ավելի ինտեգրվեն ֆինանսական համակարգին, բանկերին։ Երիտասարդական մասնաճյուղում գործում են մի շարք նորամուծություններ, Քեզոն սրահի դռները հաճախորդների առաջ 24 ժամ ու շաբաթվա բոլոր օրերին են բաց։ Այստեղ կարելի է վարկ մորել, համալրել քարտային հաշիվն ու նույնիսկ տարադրամի փոխանակում իրականացնել 3 արժույթով։ Այս մասնաճյուղում նույնիսկ երեխաների մասին են մտածել, ծնողներին սպասարկում են, երեխաներին զբաղեցնում։ Կոմերսբանկի հետ հարաբերություններ ունենալիս մեր հաճախորդները պետք է ունենան տարբեր կապուղիները և օգտագործեն բջջային հավելվածներ և ինտերնետ պլատֆորմներ, ցանկացած պահի հնարավորություն ունենան մեր զանգերի կենտրոնից կոնսուլտացիաներ ստանել։ Además también tenemos una nueva sucursal de Converse Club. Այս մասնաճյուղում սպասարկելու են նաև Converse Club-ի հաճախորդներին։ Մինչ այս նրանք գործարքներ կարող են իրականացնել միայն մեր գլխամասային գրասենյակում։ Շնորհակալ ենք մեր հաճախորդներին վստահության համար։ Այս տարի իրենց դռները կբացեն Converse Bank-ի եւս 6 մասնաճյուղ Երևանում եւ մարզերում։ Պանուհի Ավակյան, Ավետիս Տավյան, Երկիրն այսօր։